Արցախյան երրորդ պատերազմի հետևանքով ֆինանսական ծանրկացության մեջ հայտնված ֆիզիկական եւ իրավաբանական անձանց պետության կողմից ֆինանսական աջակցության գործընթացը շարունակվում է։ Արցախի ներդրումային հիմնադրամում ընթացիկ վիճակագրությունն են իմի բերում։ Առ այսօր օնլայն դիումների, ընդունած դիումների քանակը 46000 գերազանցում է, որից 7000 դիմում մոտ եղել է սխալ լրացրած կամ անվավեր։ Ու 1400 դիմում մերժվել է դիմոմատուի կամ ամուսնու զորավարքային զորակոչով չներկայանալու հիմքով։ Այս պահին շարունակվում է դիմումների ուսումնասիրության գործընթացը։ Սկսել է այդ վերլուծությունը եւ ընդհանուր ընթացքը, ինչպես նաեւ տվյալների հավաքագրումը։ Հիմնադրամի պատասխանատուները շահառուների դիմումների հետ կապված ճշտումների նպատակով կապ են հաստատում անձնագրային բաժնի, զինկոմիսարիատի, պետեկամուտների կոմիտեի եւ այլ ուղակների հետ։ Այդ մանրամասները պետք են որպեսզի որոշվի դիմողը ներառվում է աջակցության ծրագրում, թե ոչ։ Աջակցությունից կարող են օգտվել շահառուների այն շահառուները, ովքեր մինչև սեպտեմբերի 27-ը առնվազն վերջի 3 ամիսը կամ հաշվառված եւ բնակվում են Արցախի հանրապետության տարածքում, կամ բնակվում եւ աշխատում են Արցախի հանրապետության տարածքում։ Ընթացիկ տարվա հուլիսի 14-ից հիմնադրամը ընթացքավորել է դիմում հայտերի առաջին խմբականակը։ Մեկնարկը դիմումների ընթացքավորման տրվել է տեղահանված բնակիչներից, ինչպես նաև զոհված եւ հաշմանդամություն ձեռք բերած անձանց հարազատների դիմումներից։ Այս պահի դրությամբ հիմնադրամի կողմից արդեն ընթացքավորվել է 1869 դիմումատուի դիմում։ Բանկային եւ ֆինանսական գազམ་ակերպությունների ընտրվել են երաշխավորագրեր գումարի գանձման վերաբերյալ։ 1869 շահառուների դիմումները ընթացքավորվել են 4228 վարկային պայմանագրի մասով։ Շահառուները դիմումների ընթացքի մասին կստանան հաղորդագրություն։ Այս փուլում ընթացքավորված դիմումների աջակցություն տրամադրմանը ուղղվելու է մոտ 2 միլիարդ դրամ։ Աջակցությունը երկու փուլ է։ Մի փուլը դա վարկի մնացորդի մարումն է, մյուս փուլը վճարված գումարների վերադարձն է։ Կարգով ամրագրած է, որ այդ գումարը վերադարձվում է մինչև օկտեմբերի 1-ը։ Դեռևս այդ գումարի վերադարձ արած մենք չկանք, հնարավոր է եկող շաբաթվա ընթացքում կատարենք վճարված գումարների վերադարձ։ Մահեր Մխիթարյանը եւս մեկ անգամ կոչ է անում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր դեռևս չեն ներկայացրել վարկերի փոխհատուցման ծրագրի դիմում հայտերը, անպայման ժամանակին դիմեն։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր Լրատվական։